Համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացնում եմ կրթության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը քննարկվում է 24 ժամյա ռեժիմով եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Պարոն Աղազարյան, հանձնաժողովին, Պարոն Զեյնալյան, ներեկություն եմ խնդրում, էլ Տիկին նախարար։ Պարոն Զեյնալյան, այդ ներեկություն եմ, ով ամեջքով կանգնած։ Կվերադառնաք կառավարության մաս, հետո պարոն Պապուանի հետ կխոսեք, նախարարն է խոսում, ամբիոնից։ Պարոն Սուքյասյան, խնդրում եմ ձեզ էլ, դուք բոլորի հետ արդեն այսօր քննարկեցիք բոլոր հարցերը, խնդրում եմ Տիկին նախարար։ Ընդմիջմանը։ Շնորհակալություն։